Կովսականի ամենագունավոր շենքում ամենափոքրիկ ներն են։ Պետական մանկապարտեզը կառուցվել է 2 տարի առաջ եւ այսօր արդեն 40 սան է հաճախում այստեղ։ Ասում են քաղաքի զարգացման ամենախոսուն վկան նախակրթարանն է։ Քաղաքապետարանում դրան ավելացնում են կոնկրետ թվերն ու ժողովրդագրական աճի վիճակագրությունը։ Քաղաքի վերաբնակեցումը սկսվել է 1997 թվականին, Ռազմիկ Մարկարյանն այստեղ հաստատվել է 1998-ին։ 98-ին ես եկա վերաբնակվելու, ընդամենը 7 ընտանիք էր Կովսականում բնակում, ճիշտ հոսանքի տրանսֆորմատորները տեղադրված էր, բայց անգամ դեռ տներում հոսանք չէին անցկացրել։ Առաջինը ես եմ կազմակերպել, այդ տները հոսանք են կազմակերպել, բայց սույները չկար, ծառերը ու բան, ես մի կերպ կազմակերպել ենք, լույսերն անցկացրել ենք։ Հիմա քաղաքում ոչ միայն հոսանք ունեն, այլև 7-ի փոխարեն 230 ընտանիք։ Միջդեռ ժամանակին քաղաքում մեկ ավտոմեքենա կար, որն օգտագործում էին գրեթե ամեն ինչի համար, միայն թե զարգանար համայնքը։ Կովսականի քաղաքապետն այսօր հիշում է դժվարություններն ու ծրագրերը համարում հաջողված, դրանցից ամենակարևորներից մեկն էլ մանկապարտեզն է։ Արդյունքները մանկավարժներն արդեն հասցրել են տեսնել։ Երբ որ գնացել են առաջի դասարան, դա արդեն արդյունքը պարզ երևացել է։ Երեխաները նախապատրաստված, ավակ խմբի երեխաները արդեն պատրաստ գիտելիքներով, իհարկե ոչ ամբողջությամբ, բայց տարական գիտելիքներ ստացել են դպրոցի համար, դա գովելի էր արդեն, որ դպրոցի համար երեխաները արդեն համապատասխան գիտելիքներ ստացել են մանկապարտեզի ծրագրով, պետական ծրագրով։ Կովսականի միակ նախակրթարանում մանուկները կարող էին ավելի շատ լինել, ասում է տնորենն ու մեջբերում քաղաքի բնակիչների սոցիալական վիճակը։ Պետական մանկապարտեզում այնուամենայնիվ գործում է որոշակի վճարովի համակարգ, ոմանք պարզվում է այդ հնարավորությունն էլ չունեն, ինչի հետևանքով երեխաների մի մասը չի հաճախում նախակրթարան։ Կան երեխաներ, որոնք դեռ ցանկություն ունեն այցելելու, ինչ որ խնդիրներ կան, սոցիալական խնդիրներ, որ արգելում է, արգելք է հանդիսանում։ Իհարկե մանկապարտեզը շատ մեծ դեր ունի կովսականի բարգավաճման կյանքում, շատ մեծ, դա իմ կարծիքն է։ Տարիներ առաջ չկար մանկապարտեզ, բոլորս մեծ ցանկություն ունեինք, որ կովսականում գործի պետական մանկապարտեզ, դա իհարկե և մայրիկների երազանքներ, որ իրանց երեխաները այսօր հաճախում են մանկապարտեզ, դա մեծ ուրախություն է կովսականի համար։ Այս սեղանակին Կովսականում սուր է խմելու ջրի խնդիրը, ակունքները ցամաքում են, ջրամատակարարումն էլ կատարվում է գրաֆիկով։ Քաղաքամերձող տարածքներում վերջերս ոռոգման ջրի խնդիր ունեին։ Քաղաքապետ Մարկարյանը հարցը բարձրացրել է պատկան մարմիններում և լուծումը չի ուշացել։ Երեք ուղություններով քաղաքը ջուր է մտնում, ուրեմն երկուսը ցամաքել, այսօրվա դրությամբ մի ակունքի ցամենակ ջուր մտնում քաղաք, ամբարում ենք, բաժանում, ճիշտ է, պակասություն անում, բայց հեսա գարունը շուտ նորից են երկուսն էլ ուրեմն կգործեն, քաջարանի մոլեբդինի հետ աստատկեքը բաց են թողում, կոնցենտրատ կոչված է գալիս, եւ մեր կանալները, ջրատարները լցնում է տեղմով։ Եվ հարցը բարձրացնելուց հետո, երկու օր հետո տեսնեմ գետը մաքրվել է։ Զգացի, որ ուրեմն ասվել է արդեն, մարդիկ երևի ամբարում են, էլ բաց են թողում։ Բայց ճիշտն ասած, այսօր արդեն ահագին վնաս են տվել մեզ։ Կովսականում բնակչության զբաղվածության հարցը լուծված է մասամբ, մոտավորապես ապահովված է 120 հաստիկային աշխատատեղ, մնացածները եկամուտ են ստանում գյուղատնտեսությունից, գյուղատնտեսական աշխատանքների ծավալներն այստեղ մեծ են։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, Օր